Պարոն Չախալյան, տեղեկացանք, որ նաև ձեր Վիկիպեդիան է խմբագրվել, ինչ կասեք այս մասին և արդյոք ստացեք որևէ կերպ մտահոգում է։ Անշուշտ չի կարող չմտահոգել, ուրեմն ամսի 16-ին և 17-ին անհայտ օգտատիրոջ կողմից մտել են Վիկիպեդիայի մեջ և խմբագրվել են, ուրեմն Վիկիպեդիայի էջս ոչ անգամ խմբագրվել է հանդիս դուրս գալուց հետո, և այնտեղ ինտերեգություն կա, որ ես պանդիս ազատ եմ արձակվել, բարացական բանդի մասին է խոսքը, և հիմա խմբագրել են ամսի 16-ին և 17-ին և տարել են ուրեմն Արմեն Մելիքբեկյանի կայքեջի, Էսպրեսոյի և Նոյան Դաբանի կամ Առավոտի հրազմութը, նույն սպիտակի դեպքերի հետ կապված, որ մի խումբ քաղաքացիների Ձեզել և Արմեն Չախալյանը, տարեց քաղաքացիների Ձեզել և Արմեն Չախալյանը, այս նյութն են խմբագրել, ցավոք մենք չկարողացանք ջնջել, վստահաբար դա էլ նույն կենտրոնից է, և միանշանակ պետք է օր առաջ իրավաբանները հասկանան, թե ովքեր են այս ամեն ինչի հեղինակները, որովհետև սա վերջո իմ անձնական խնդիրը չի, ոչ էլ կան հասարակական խնդիրը, սա պետության անվտանգության խնդիրը։